Գևորգ Պապոյան. Շնորհակալություն, պարոն Դումանյան. Իմ հարցը վերաբերվում է Երևանի պետական համալսարանի հատուկ կարգավիճակին. Ես ուզում եմ հասկանալ, օրինակ, Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Մեծ Բրիտանիայում, Գերմանիայում կա այդպիսի բան, որ որևէ բուհ ունի հատուկ ինչ-որ կարգավիճակ մյուսների համեմատ, եւ այդ ինչ միջազգային փորձ ենք մենք ուսումնասիրել ու բերել տեղակայել այստեղ, որ Երևանի պետական համալսարանին տալիս ենք հատուկ կարգավիճակ, ես կխնդրեի դուք կոնկրետ օրինակներով աշխարհի առաջատար երկրների գիտական ուրեմն բուհերի այդ օրինակներով արտահայտեք, այ տեսնենք այդ ինչի է այս հատուկ կարգավիճակը, եւ այդ ինչ առանձնահատկություն ունի օրինակ Երևանի պետական համալսարան եւ նրա տված դիպլոմը, օրինակ մյուս մեր բուհերի համար, որ ինքը պետք է այս պարագայում ասենք ունենա հատուկ կարգավիճակ եւ ֆինանսավորման առանձնահատուկ կարգ։ Օրինակ, այդ ինչ տարբերությունը որտեղից է գալիս, որ ենթադրենք պոլիտեխնիկը, տնտեսագիտականը, մյուսները չպետքա ունենան ֆինանսավորման հատուկ կարգ, իսկ օրինակ Երևանի պետական համալսարանը պետք է ունենա, եւ արդյոք օրինակ այդպես ասած, հա, դուք ինչպես եք գնահատում մեր բուհերի զարգացման վիճակը, նրանց տեմպը, արդյոք կան ավելի լավ զարգացող բուհեր, քան ԵՊՀ-ն, եւ եթե կան, ինչու օրինակ նրանց էլ չեք տալիս այդ հատուկ կարգավիճակը, եւ խնդրեիս այս կարգավիճակի մոտիվացիայի մասին խոսեիք, որովհետեւ ես սա ամենածածա արձագանքի ժամանակ կասեմ։ Շնորհակալություն։ Ամեն ինչ չէ, որ պետք է քննել Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում կամ Անգլիայում եւ այլն։ Մենք ունենք պատմություն, ունենք ավանդույթներ եւ ընդհանրապես ցանկացած բու ձեր նշած երկրներում եւ չնշված երկրներում բուհը դա սովորական հիմնարկ չէ, որ ունի կնիք եւ բանկային հաշիվ։ Բուհը հիմնականում աշխարհի բոլոր առաջադեմ բուհերը, դրանք ավանդույթների պատմություն են, ավանդույթների պատմություն։ Դուք չեք կարող նաև ժամանակը սուղը օրինակներ չբերեմ, ինչ վերաբերում է աշխարհում էլ որտեղ կա, եկեք այստեղ կողնորոշվենք ոչ թե աշխարհի, այլ կողնորոշվենք Մոսկվայի պետական համալսարանի վրա, օրինակ Մոսկվայի պետական համալսարանը ունի հատուկ կարգավիճակ։ Եվ եթե դուք փնտրեք աշխարհում, որոնցը բու ձեր թվարկած երկրներում արևմտյան չի ժողովրդի կողմից անվանվում Մայր բու, այդ բառը պատահական չէ, ու կարծում եմ կարիք չկա հիմնավորել, որ ԵՊՀ-ն մեր բուհական համակարգի լոկոմոտիվն է եւ մայրն է եւ հայրն է եւ բազմաթիվ բուրհեր ուղակի ծնունդ են առել, եւ հենց հիմա իրենց առաջադեմ դասախոսներով շարժվում են դեպի առաջ, իսկ դասախոսներից շատերը ուսանել են ԵՊՀ-ում, աշխատել են ԵՊՀ-ում եւ հիմա էլ համագործակցում են։ Ես դրանում մեկ գրամ չեմ կասկածում, հարգելով իհարկե բոլոր անխտիր բոլոր բուհերը, բոլոր, բայց պետք չի այսօրվանով դիտարկել ԵՊՀ-ն։ ԵՊՀ-ն արդեն ավելի քան 100 տարեկան է, այսքանը։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Դումանյան, այս կամ այն բուհին դիտարկում են լավ կամ վատ ուսանողները, դրված կրթությունը, աշխատաշուկայում նրանց պահանջարկը, ավարտած ուսանողների ուրեմն աշխատանք գտնելը առաջին տարում 100% մասնաբաժինն է։ Ես հիմա չեմ ուզում այդ թվերը հնչեցնել, դա հաստատ եւ վստահաբար չեմ ուզենի հնչեցնել, նաեւ պետական մտածողության ցունից եւ ձեր նշած հանգամանքներից ելնելով, բայց եկեք այնուամենայնիվ ֆիքսենք, որ Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Գերմանիայում, Մեծ Բրիտանիայում եւ աշխարհի առաջատար այն երկրներում, որտեղ աշխարհի առաջատար բուհերն են, այսպիսի բան չկա, եւ սա խորհրդային ավանդույթ է, որը անհասկանալի պատճառներով ներառվել է այս օրենքի նախագծի մեջ։
Առանց հիմնավորման, օրինակ, հիմնավորումները զուտ տեսական դատաբաների, այդպես հիշողությունների, ցանկությունների դաշտից են։ Շնորհակալություն այս կանը։ Ես եմ շնորհակալ, ելի հնարավորություն տալու խոսելու այդ թեմայով։ Ցավում եմ, որ այդպես եք ուզում ընդհանուրի մեջ դիտարկել ԵՊՀ-ն։ Դուք ուզում եք ասել, ուսանողն է գնահատում, աշխարհում բազմաթիվ երկրներում չկա, որ բորդի անդամ, ձեր ասած, այ խորհրդի անդամ լինի ուսանողը կամ դասախոսը, բայց մենք անում ենք դա։ Շատ լավ է, որ գիտեք, ես ավելացնելու ոչինչ չունեմ եւ այն առումով չունեմ, այնքան ունեմ, որ չեմ ուզում ավելացնել, ինչ վերաբերում է ԵՊՀ-ին։ ԵՊՀ-ի մասով խնդրում եմ ձեզ մի քիչ ավելի պատասխանատու ձևով 19 թվականից սկսած հաշվարկ արեք։ Այսօր ԵՊՀ-ն ունի խնդիրներ, եւ ոչ միայն ԵՊՀ-ն, աշխատաշուկա եւ այլն, հնչեցրեք այդ թվերը, հնչեցրեք, հրապարակեք։ ԵՊՀ-ն որևիցե խնդիր չունի այդ թվերից ինչ որ նեղվելու, կամ դուք երբեք չի հաջողվի ձեզ հակառակը ապացուցել, պնդում եմ ես։ Ամբողջ տնտեսության մեջ, ՀՀ Հայաստանի Հանրապետության 100 ամյա պատմության մեջ ԵՊՀ-ի թվերը չասեք այսօրվա կամ երեկվա։ Պարոն Դումանյան, ներողություն եմ խնդրում, պետք է շարունակենք։ ԵՊՀ-ի չեմ կարող առանց էմոցիայի խոսել։ Կներեք։